Շոյգուի չհայտարարված այցի Իրան սուր մտահոգությունների առիթ է տալիս, այդ թվում նաև մեզ համար։ Ողջույն, ես Դավիթն եմ, Վահագնի որդին։ Հակերջ, թե ինչ նպատակով էր Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուն, մեկ ամսվա ընթացքում արդեն երկրորդ անգամ, այն էլ Հյուսիսային Կորեա ու Սիրիա այցելություններից հետո կրկին գալիս Թեհրան հանդիպելու իր իրանցի գործընկերոջի դեպ մի պարագայում, երբ Իրանի անվտանգության խորհրդի քարտուղարը օրեր առաջ էր գտնվում Կրեմլում ու սեղմում Վլադիմիր Պուտինի ձեռքը։ Ինչ նպատակ ունի Շոյգուի այս շատլ դիվանագիտությունը, մաքոքային դիվանագիտությունը։ Ինչ է կատարվում ռուս-իրանական հարաբերություններում, ինչու է անդադար շոշափվում Զանգեզուր և Միջանցք բարերը, որքանով է այս շարժը փոխկապակցված Հարավային Կովկասի ու մասնավորապես Հայաստանի հետ, վերջապես ինչպես Ռուսաստանն ու Իրանը և դրանց բարձրաստիճան ուժային պատասխանատուները, այնպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Մեծ Բրիտանիայի ուժայինները հայտնվեցին Բաքվում բանակցություններ վարելու, իսկ Ֆրանսիայի արտգործնախարարը եկավ Երևան, Բաքվին ու Երևանին զգուշացնելու, որ պետք է ստորագրել խաղաղության պայմանագիր։ Տեղի է ունենում մի բան, որը նկատելի կարող է չլինել մակերեսին, սակայն կա ու ընդհանում է բարեկամներ ամբողջ թափով։ Մինչև մեկնարկը խնդրում եմ իհարկե սեղմել հավանելու կոճակը մեր հիմնական լսարանի, նա սահման օգնում է համահայկական լրատվական գործակալությանը այս մասով, նաև կիսվել այս թողարկում այլ սոցիալական հարթակներում ու նաև մեկնաբանել հայտնելով ձեր կարծիքը։ Համահայկական լրատվական գործակալության բացարձակապես բոլոր աջակիցներին անսահման շնորհակալ եմ և գրկում եմ։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուն 3-3 շաբթի անսպասելի ու չհայտարարված այցով ժամանեց Թեհրան։ Թեհրանում ինքը հանդիպեց Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանի հետ, որին հանդիպել էր մեկ ամիս առաջ։ Շոյգուի տարածաշրջանային այցի քրոնիկոնը շատ ուշագրավ է, իդեպ Մոսկվայում էին հանդիպել։ Օգոստոսի 5, շուրջ մեկ ամիս առաջ, օգոստոսի 5-ին, Շոյգուն կրկին Իրանում էր, նրա այցի մանավասների մասին որևէ լուրջ բան չկար, սակայն առավել հետաքրքրական է Շոյգուի Թեհրանից Բաքու մեկնելու հանգամանքը։ Ինքը իհարկե Հայաստան չեկավ, դե գիտեք, հարաբերությունները Հայաստանի ու Ռուսաստանի միջև հիմա բարդ են։ Նույն օգոստոսի 5, Շոյգուն արդեն Բաքվում էր և նստած էր Իլհամ Ալիևի դեմ դիմաց, քննարկելու այդ թվում նաև Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացը։ Ալիևն այդ հանդիպման ժամանակ շատ նուրբ և սիրալի հայտարարեց, թե ինչ ջերմ են հարաբերությունները ռուսների ու ադրբեջանցիների միջև մեջբերել։ Ադրբեջանա-ռուսական հարաբերությունները օրինակ են որոշ հարևան պետությունների համար, ես դա գնահատում եմ անվտանգության կարևոր գործոն համարելով Հարավային Կովկասում մեջբերման ավարտ։ Սրանի պատասխան էլ Շոյգուն հայտարարեց, որ երկու երկրների միջև հարաբերությունների հաջող զարգացումը տարածաշրջանային անվտանգության, ռազմատեխնիկական, տրանսպորտային և տնտեսական ոլորտներում կարևոր են տարածաշրջանի համար, հավելելով, որ Ռուսաստանը աջակցում է Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Օգոստոսի 11, 6 օր անց, Շոյգուի Բաքու կատարած այցից կարճ ժամանակ անց արդեն Իրանի անվտանգության խորհրդի քարտուղարն է ժամանում Մոսկվա, որտեղ հանդիպում է ինչպես Շոյգուի, այնպես էլ Պուտինի հետ։ Առաջին հանդիպման ժամանակ է, որի արդյունքներով Շոյգուն, հանդիպելով Իրանի իր գործընկերոջ հետ, հայտարարում է, մեջբերում է, Ռուսաստանը վերահաստատում է, որ հարգում է Իրանի ինքնիշխանությունը Հարավային Կովկասի տրանսպորտային ուղիների հարցում, մեջբերման ավարտ։ Ավելի ուղիղ մտահոգությունները փարատել անհնար էր։ Ըստ Tehran Times-ի, իրանական կողմը արձանագրել էր դեռևս մեկ ամիս առաջ Ռուսաստանի ԱԳՆ ղեկավար Լավրովի այն հայտարարությունը, որում նա հաղորդակցությունների բացման հարցում սաբոտաժի մեջ էր մեղադրում հայկական կողմին։ Իրանը պարբերաբար իր անհամաձայնությունն է հայտնել վերջին շրջանում Ադրբեջանի և Ռուսաստանի Հայաստանից արտատարածքային միջանցքի կամ ճանապարհի պահանջներին, և դա եղել է շատ տարբեր մակարդակներում։ Ասել է, թե Մոսկվայի ու Թեհրանի քննարկումների մեջ այսպես կոչված միջանցքի հարցը շատ սուր է դրված մինչև հիմա, բարեկամներ։ Ռուսաստանը խոշոր հաշվով պահանջում է, որ այն գործի, իսկ Իրանը դեմ է միջանցքի գործարկմանը, շատ պարզ պատճառով, համարելով, որ հայ-իրանական ու հայ-ադրբեջանական սահմաններին վերաբերող որոշումները պիտի կայացվեն ոչ թե հեռավոր Մոսկվայում, այլ Թեհրանում։ Ահա այստեղ է, որ ուշադիր պետք է լսել Իրանի կողմի, որը կոչ է անում կասկածի տակ չդնել նաև Իրանի ինքնիշխանությունն ու սահմանները, հակառակ դեպքում ստացվում է, որ Հայաստանի կողմից հայ-իրանական սահմանի համակարգումը կամ վերահսկումը իրականացնելու ցանկության հայտ է ներկայացնում երրորդ կողմ, ռուսները, որը հաշվի չեն նստում Իրանի սուվերեն շահերի հետ։
Իսկ Իրանը, վերահսկելով Ադրբեջանից Նախիջևան գնացող ճանապարհային երթուղին իր երկրի հյուսիսով, իրականում խորքային առումով վերահսկողություն է սահմանում նաև Ադրբեջանի նկատմամբ, կառավարելի պահելով դեպի Նախիջևան տանող ճանապարհը։ Հետևապես, այստեղ հարցը ոչ այնքան Հայաստանն է, որքան Իրանի ազդեցության թուլացումը Ադրբեջանի եւ Հարավային Կովկասի վրա առհասարակ։ Այստեղ ռուսները կարծես խնդրում են իրանցիներին զիջել այդ առավելությունը, քանի որ դա պետք է նաև Ադրբեջանի, եւ հավանաբար այդ զիջումների ու դրա փոխարեն այլ առևտուրանելու համար էր Շոյգուն նախ օգոստոսի 5-ին մեկնում Իրան, հետո անմիջապես Ադրբեջան։ Ամեն ինչպես հասկանում եք, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների հաշվին։ Արդեն օգոստոսի 11-ը կրկին Շոյգու 1 շաբաթ առաջ արդեն Մոսկվայում ընդունելով Իրանի անվտանգության խորհրդի քարտուղարին հատուկ ուշադրությամբ հայտարարություն է անում, պնդելով, մեջբերում եմ. Ռուսաստանը հավատարիմ է Զանգեզուրի հետ կապված Թեհրանի հետ նախկին պայմանավորվածություններին, ես եւ Մոսկվայի քաղաքականությունն այս հարցում բացարձակապես չի փոխվել մեջբերման ավարտ, ըստ էության հավելելով, որ Բաքվում ուրիշ բան չեն պայմանավորվել։ Բայց Շոյգուի այս խոսքը կարծես իրանական կողմին չի բավարարում։ Իրանի արտգործ նախարարությունը նախարարի մակարդակով, հետո Իրանի պարլամենտի անվտանգության հանձնաժողովի նախագահն ու դրա մյուս անդամները, իսկ նախորդին նաև Իրանի խորհրդանանն ինքնին կոշտ զգուշացումներով ակնարկեցին, որ չեն համդուրժի իրենց ազդեցության գոտիների փոփոխությունը կամ թուլացումը։ Օգոստոսի 16, ու ահա արդեն 2 օր առաջ Շոյգուն Հյուսիսային Կորեայից մեկնում է Սիրիա, հանդիպում է բզկտված Հանրապետության նախագահ Բաշար Ալ-Ասադին, որ երկրում պրոքսիներ ունի նաև Իրանը, ապա Դամասկոսից չհայտարարված ու հապճեպայցով մեկնում է Թեհրան, կրկին սեղմելու Իրանի անվտանգության խորհրդի պատասխանատուի քարտուղարի ձեռքը։ Ուշագրավ է, որ Շոյգուի այս մաքոքային դիվանագիտությունը իրականացվում է սեպտեմբերի 22-ին Կազանում կայանալիք BRICS գագաթաժողովից առաջ, որին մասնակցելու է նաև Իրանի նախագահ Փեզեշկյանը։ Թվում է, թե Մոսկվան մինչև Պուտին-Փեզեշկյան հանդիպումը, որը հայտարարված է, ունի լուծելու բազմաթիվ խնդիրներ, կան տեղեկություններ, որ Իրանի ու Ռուսաստանի մինչև ստորագրվելու է ինչ-որ փաստաթուղթ ու հաշվի առնելով, որ Թեհրանի ու Մոսկվայի համար առանցքային կարևորություն ունի Հյուսիս հարավ ճանապարհը, որը Ռուսաստանը Ադրբեջանով ու Իրանով պիտի կապի Հնդկաստանին, ամենայն հավանականությամբ բանակցային ամբողջ շիլան եփվում է այդ թվում, իհարկե, հաղորդուղիների հարցի շուրջ։ Մի քանի հուշագրավ համընկնում ու կարծում եմ ինքներդ էլ կգաք եզրահանգման։ Մինչդեռ Շոյգուն շատլ դիվանագիտությամբ էր զբաղված, մի բռնապետությունից մեկնելով մեկ այլ բռնապետություն, Բաքու այցելեցին արևմտյան երկու տերությունների երկու բարձրաստիճան հետախուզական ծառայությունների ներկայացուցիչներ։ Նախ Բաքու ժամանեց ԱՄՆ պաշտպանական գերատեսչության հետախուզության եվրոպական մասի պատասխանատուն դեռևս անհայտ օրակարգով, ապա նաև նույնպիսի օրակարգով Բաքու ժամանեց նաև Մեծ Բրիտանիայի արտաքին հետախուզության միայվեցի պետ Ռիչարդ Մուրը։ Ցավալիորեն, Ադրբեջանը դարձել է գործոն այս տարածաշրջանում, քանի որ արևմուտքի համար հիմնական միջանցքն է դեպի կենտրոնական Ասիա, Չինաստանի համար էլ հիմնական միջանցքը դեպի Եվրոպա, իսկ Ռուսաստանի համար հիմնական միջանցքը դեպի Հնդկական օվկիանոս, այսինքն հարավային Կովկասի կենտրոնն է։ Ստացվում է, որ Հայաստանի հետ քննարկելու շատ բան չկա, հիմնական կապրիզները բխում են Բաքվից, Ալիև ու Պուտինից պահանջում է միջանցք Զանգեզուրով, ինչին դեմ է Իրանը, իսկ արևմուտքը Ալիևից պահանջում է միջին միջանցքը դեպի կենտրոնական Ասիա, ինչին դեմ են արդեն ռուսները։ Հետևապես, բոլորը զբաղված են Ալիևին բան բացատրելով, շոյելով, խնդրելով։ Ալիևը գուցե հասկանում է, որ հայտնվել է գերտերությունների թիրախում ու երկար մանևրել այս իրավիճակում, իհարկե չի կարող, պիտի ընտրություն կատարի։ Ալիևն է ցավոք այս պահին, այսպես կոչված խաղաղության խաչմերուկի տերը կամ ուղակի խաչմերուկի տերը մեր տարածաշրջանում, ոչ թե Հայաստանը։ Աշխարհագրությունը որոշում է ամեն ինչ, այն էլ Արցախի կորստից հետո, եւ ուրեմն պետք չի միամիտ լինել, հիմնական խոսելիքը Արցախի կորստից հետո օտարներ ունեն հենց Ալիևի հետ, ոչ թե Փաշինյանի հետ։ Փաշինյանը կարող էր կարևոր դեր ստանձնել ու գործոն դարձնել Հայաստանը, եթե չհրաժարվեր Արցախից ինքնին, շարունակեր տակ պահել Լեռնային Ղարաբաղի թեման, հասկացնելով, որ առանց Հայաստանի որևէ ճանապարհ հարավային Կովկասում չի աշխատելու եւ չի բացվելու, բայց Նիկոլ Փաշինյանը ընտրեց ավելի հեշտ ճանապարհը՝ տեղավորվել Ադրբեջանի օրակարգերի մեջ եւ այդ օրակարգերի մեջ տեղավորվելով դառնալ Ադրբեջանի իրականում հռչակած, այսպես կոչված խաչմերուկի մի մասը, որովհետեւ
Հարավային Կովկասի 3 երկրներից ընդամենը 1-ն է, կարևոր դեր եւ տարածքով եւ բնակչությամբ եւ տնտեսական կարողություններով եւ ենթակառուցվածներով զբաղեցում դա Ադրբեջանն է, իսկ մնացած 25-25%-ները արդեն բաժանում են Հայաստանի եւ Վրաստանի միջև։ Էդ էլ դեռևս հաշվարկի հարց է, հաշվի առնելով այն, որ Վրաստանը ինքն իր հերթին ունի ծով, իսկ Հայաստանի Հանրապետությունը ծով չունի։ Այստեղ լուծումը շատ պարզ է։ Հայաստանը կարող է ձեռքի տակ ունենալ գործիքներ ճնշելու բոլոր կողմերին։ Այո, մենք կարող ենք դառնալ ականես ճանապարհի վրա, որովհետև վերջին պահին կարող է այլ ընտրանք չմնալ, մեզ կարող են այլևս բանի տեղ չդնել։ Եվ հետեւապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության էջը փակելով Նիկոլ Փաշինյանը վայր է դնում Հայաստանի ձեռքում եղած բոլոր զենքերը։ Իսկ քանի դեռ այս կոնֆլիկտը գոնե թե Հայաստանի պահանջով եւ Հայաստանի նարատիվներով եւ մոտեցումներով լուծված չէ, որովե գերտերություն չի կարող էստեղ ոչ հյուսիս հարավ, ոչ էլ արևելք, արևմուտք ճանապարհ ձևավորել։ Հետեւապես պետք է համառ լինել հայերի իրավունքների պաշտպանության հարցում եւ սա ոչ թե էմոցիոնալ զգացմունքային մասով օգտագործել, այլ օգտագործել որպես քաղաքական դիվանագիտական գործիք տարածաշրջանում գործոն դառնալու համար։ Այստեղ պատերազմել պետք չէ, վախենալ եւս, որովհետեւ այն քաղաքականությունը, որ վախերի տրամաբանության մեջ է իրականացվում Հայաստանում, մեզ հանգեցնելու է բացառապես բացասական հետևանքների, բացառապես զիջումների եւ դրա դիմաց ոչինչ չստանալու մի պարսարց։ Ինչ է ստանալու Հայաստանի Հանրապետությունը եւ եթե հաղորդողի դրամանդրի ադրբեջանական կողմին, թեկուզ սեփական վերահսկողության տակ։ Կարծում եմ ոչինչ, որովհետեւ այդ հաղորդողով անցնող տրանսպորտային միջոցները Հայաստանում երթևեկելու են ընդամենը 44 կիլոմետր եւ ոչ ավել, այսինքն այն գումարը, որ Հայաստանը կարող էր աշխատել, եթե հաղորդուղիները բացվեին Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում, Վայոց ձորի մարզում եւ դեպի Թուրքիա, սա կլիներ արդյունավետ Հայաստանի համար, բայց 44 կիլոմետրանոց հատվածը, որ ադրբեջանցիները պահանջում են բացել մեղրիով, Հայաստանին գրեթե ոչ մի տեսակ տնտեսական օգուտ չի տալու։ Փաշինյանը նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուց հետո հիմա փորձում է այդ փաստաթղթի հետևանքները չեզոքացնել, բայց այնինչ ստորագրել ես, ըստ հին մի քիչ քրեական մտածելակերպի Ռուսաստանի իշխանությունների կողմից, պիտի իրականացնես։ Ստորագրությունը դրված է, պարտքը պիտի տաս։ Որքան էլ անունը դրենք Խաղաղության Խաչմելուկ, իսկ Փաշինյանի հրետորաբանությունը Ռուսաստանի նկատմամբ վերջին ասուլիսից հետո գոնե թե բոլորի համար պարզ դարձավ, ենթարկվել է հստակ փոփոխության։ Ես Դավիթն եմ, Վահագնի որդին, իմաստություն բոլորիս։